Վերադարձրին են ինչ կորցրել էի կռվի ժամանակ։ Միքայելը նոր հաճնից է, 19 տարեկան։ 2020 թվականի աշնանը նա Մարտակերտում է եղել, ավելի հստակ Մատաղիսի դիրքերում, որպես ժամկետային զինծառայող։ Այն, որ պայթյուններից տուժել է լսողությունը, զգացել է հենց պատերազմի օրերին։ Զգացել եմ պատերազմի օրերին ռումբերի պայթյունից և կրակոցներից։ Սկզբից չեմ հասկացել, թե ոնց է իջնում լսողությունս, բայց հետո զգացի արդեն, որ կամաց-կամաց էլ չեմ կարողանում, էլի լիքը բառեր, նախադասություն և այլն, ոչինչ էլ ականջ ընդհանրապես էլի իմ լսողությանը ոչինչ բան էլ հասանելի չի լինում։ Կապ չուներ, քանի մետրից կլիներ դիմացինս խոսալուց կամ ես խոսալուց, նույնիսկ ինքս ինձ չէի լսում շատ ժամանակ։ Պատերազմից 1 տարի անց նա վերջապես կարողացավ կրկին լսել աշխարհն ու մարդկանց։ Սկզբից չէի հավատում, որ ականջիս արդեն ձայներ են հասնում, հետո երբ որ մոտիկացա պատուհանին, այդ ժամանակ դրսի աղմուկը զգացի, արդեն հասկացա, որ լսողությունս իմն է, էլի արդեն էլ չեմ կարողանալու արդեն մարդկանց բերանին նայել, տենց շփվել իրանց հետ։ Հիմա արդեն նորմալ հեռավորության վրա կապ չունի, քանի մետրից կլինի շփում եմ։ Միքայելի լսելու պահը առանձնակի հուզմունքով է պատմում նաև Արամը։ Սարքերը սովորաբար մենք հանում ենք, հետնում ենք տուփի մեջ, տալիս ենք իրանց, որ արդեն բարձրանան մյուս fitting station-ին։ Զինվորներից մեկին, որ լսողական սարքերը հանեցինք, ասեց հոп, մի հանեք, հետ դիր, լավ է, վերջապես լսում եմ ձայները, մի հանի, թող մնա, ես էլի կբարձրանամ, մի մտածի, պարզ է այդ պահին չես կրա հանես։ Ու իրար հետ ասեց, դե մի քիչ խոսացեք, պատերազմից հետո այսքան ձայն չեմ լսել, խոսացեք, որ լսենք ու սենյակի մեջ ով կար իսկականից հուզվում էր, չէր կարող խոսալ, բայց իրան մոտիկացրեցի պատուհանին, որ դուրսի ձայները լսի, քամի ձայնը լսի, թռչունների ձայնը լսի ու այդ իր դեմքից արդեն կարող եք զգաք, որ իսկականից լսում է ու ժպտում է, այդ էր ոնց որ իմ այսօրվա միտքի մեջ մնաց ու միշտ կմնա։ Արամը Կավուկչյան ընտանիքից է, Հայկուհի և Արմեն Կավուկչյանների որդին։ Հենց նրանց մտահղացմամբ է կյանքի կոչվել պատերազմի մասնակիցներին լսողական սարքեր տրամադրելու ծրագիրը։ Մենք Լոս Անջելեսում գտնվելով հեռու էինք հայրենիքից, բայց գիշեր և ցերեկ, ինչպես հայրենիքում, այնպես էլ Սփյուռքում մենք ձեզ հետ էինք, շատ հուզված էինք և մոռացել էինք նույնիսկ մեր գործը և առաջնայինը մեր երեխաներին, մեր զինվորներին աջակցելու մեր ցանկություններ։ Ընտանիոք հանդերձ մոռացել էինք, ոչ միայն մենք, ամբողջ Սփյուռքը, ինձ թվում է Լոս Անջելեսի համայնքը կարող եմ վստահ ասել։ Կավուկչյանների առաջարկին անմիջապես արձագանքել են ոչ միայն Լոս Անջելեսաբնակ շատ հայեր, այլև Արաբկիր բժշկական համալիրի, Արաբկիր Միացյալ մանկական բարեգործական և Սթարքի հիմնադրամների գործընկերները։ Արաբկիր հիմնադրամն աշխատանքը Հայաստանում կազմակերպելու պատասխանատվությունն է վերցրել պետական գերատեսչությունների, լրատվամիջոցների, հասարակական կազմակերպությունների և անհատների հետ համագործակցությամբ ստեղծելով տվյալների բազա և հերթագրելով մարդկանց։ Լսողական սարքերը ձեռք են բերվել Սթարքիից, որը ուղարկել է մասնագետներ դրանք կարգավորելու համար։ Նրանց հետ սերտորեն համագործակցում են Արաբկիր բժշկական համալիրի մասնագետները, ինչպես սարքերն ընտրելու և հարմարեցնելու, այնպես էլ լսողության ստուգման, սարքերի հետագա սպասարկման հարցերում։
Եվ հիմա, երբ Երևանում են Կավուկչյաններն ու Հայաստան լսողական աջակցություն նախաձեռնության անդամները, դժվարանում են զսպել հուզմունքը։ Շատ հուզված են եւ բոլորս, բայց շատ հոգեկան բավարարություն ստացել այսօր, որովհետեւ այդ երեխաների, այդ տղաների ոնց ասեմ, ուրախությունը սարքը կրելով եւ զարմանալով որ չի երևում, որովհետեւ հաշվի են առել Կովկասում գտնվող ժողովրդի մազի գույնը սև լինելով, մութուխ լինելով, բերել ենք հետազոտությունների հետևանքով պարզվել է, որ սև գույնի գործիքները ավելի շատ պետք է բերենք։ Այդ բոլորը հաշվի առնելով եկել ենք եւ երիտասարդների միջին տարիքի տեսանք գնդապետներ, մասնակիցներ, կարմի տղա, որ առաջնագծից իջել էր, եկավ գործիքը ստացավ, մի քանի օր հետո պիտի գնա առաջնագիծ, ասեց, որ ինձ շատ պետք է, որ ես լսեմ, ինչ որ շատ կարևոր է, որ ես լսեմ առաջնագծում։ Իհարկե շատ կարևոր է, որ լսի առաջնագծում, շատ հուզիչ, բայց շատ հոգեկան բավարարիչ օր ենք անցկացրել եւ նույնը պիտի լինի 3 օր շարունակ եւս։ 4 օրում 300-ից ավել սարք է տրամադրվել պատերազմի 160-ից ավել մասնակցի։ Նրանց խնդիրները որքան նման, այնքան էլ տարբեր են։ Յուրաքանչյուրը իր պատմությունն է պատմում, փորձելով թաքցնել այն, ինչ զգացել է իրականում։ Գուրգենն օրինակ Արագածոտնի մարզից նույնպես ժամկետային զինծառայող է եղել։ Անցած տարի եղել եմ պոստեր, առավոտ վերկացել եմ, որ գնամ փողի պոստը ստուգեմ, հասել եմ ընդ, ցայն եկել, նայել եմ իրենց պես պիլոտնիկներից եկել մեր վրա, հետ եմ դառել իմ պոստ, դիրքը տագն եմ տվել, արդեն բոլորին բարձրացել եմ թաքստոց, արդեն գիտենք որ սկսվել է պատրաստությունը։ Անցած տարի այսօր եղել եմ ես Մարտակերտում, կարելի ժամանակ է կոնտուզիա եմ ստացել երկու այդ եւ վիրավորվել եմ։ Կոնտուզիայից հետո լսողությունը վատացել է։ Եգրապա կամավորական ջոկատից են գնացել։ Հենց առաջի իսկ օրը մեզ տարան դեպի Ջաբրայել։ Ճանապարհին հադրութի վրա եթե այդ բեսպիլոտնիկը ինչ եթե չխփեին, բոլորս կոտորվելու էին։ Մենք դիրքավորվեցինք մի դաշտի մեջ, որտեղ ընդհանրապես ծառ չկար, սենց մեծ փշեր էր, փշերը կտրտեցինք սենց, ինչ-որ մեր համար թաքստոց էինք ուզում սարքեինք, որ գոնե պաշտպանվեինք, բայց մենք հասկացանք, որ իրանք ամեն ինչ տենում են էլի, ուղիղ 3.5 ժամ այդ հողերի մեջ սպասել ենք մեր մահվան, մտածել ենք ոնց ենք, ես ինքս մտածել եմ ազնվությամբ եմ ասում, տեսնելով ասենք այդ երեխեքը ոնց կոտորվեցին, ես ինքս անձամբ ես ուզեցել եմ գոնե զոհվեմ նենց, որ ինչ-որ իմ մարմնից մի մասնիկ բերեն տանեն երեխեքին։ Մեր հերոսները վիրավորվել են տարբեր զենքերից, հիմնականում օդային։ Լսողական խնդրի ի հայտ գալը զգացել են կամ անմիջապես, կամ որոշ ժամանակ անց, որոշները կոմայից դուրս գալուց հետո միայն։ Վիրավորվելուց հետո որ դուրս եկա, արդեն սկզբում աղմուկներ լսում էի, հետո ընդհանրապես սկսեցի չլսել, շատ աննշան էի լսում։ Ու տենց մոտավոր տևեց 10 ամիս։ Վիրահատություններ, 2-3 անգամ վիրահատել են հակարներ, հետո ընդհանուր բուժում էլի։ Հետո այս հուլիսի 20-ին արդեն ծառայությունը չի կարող շարունակել այդ խնդիրներով։ Զորացվել եմ առողջականի պատճառով։ Իրանք խփում են, էլի կապ չունեն, դե հրետանիա, խոշոր զրահապատ տեխնիկա, ինչ ուզում ալնի, պիխոտին էլ են խփում, ամրաշարժն է խփում են, էլի։ Այդպես խոսքի ես որ վիրավորումը ստացել եմ, աշկերտը բացել եմ գետնի վրա եմ էլի, մի երկու բառ եմ խոսացել, իմ 10 ընկերն էլ իմ հետ էլ է, Տիգրանը, իմ օգնականն էլ է։ Խոսքի ասել եմ որ գլուխ ստացավ, մեկը ասել եմ մրսում, շոր գցեք վրես ու կոմայի մեջ եմ հայտնում։ Մեկը 15 օր հետո նոր հերել եմ սկզբից չէի հիշում, ինչ եղել է, արդեն մի օր, երկու օր հետո արդեն սաղ հիշել եմ։ Մի քանի օր անցել է, հետո արդեն լրիվ եմ լսողությունս կորցրել,
գրում էի, կարդում էի, պատասխանում էի, հետո նորից այս ցախը սկսեց վերականգնվել։ Ես ստացել եմ Python-ից շատ ուժեղ հարված 2 անգամ։ Առաջի հարվածը ստացել եմ գլխիս ուդարով կասկայից sense։ Երկրորդ հարվածը դոշիս եմ։ Ձայնալարերի խախտում ունեմ, որ ասենք մեկ sense ինչ-որ ձայնս կտրվում է, բայց ուշադրություն չեմ դարձնում։ Իսկ լսողությունս ինձ շատ է տանջում։ Այս հնարավորության մասին նրանք զանգով են տեղեկացել կամ լսել են ընկերներից, լրատվականներից, կարդացել Facebook-ում։ Սարքերը ստանալիս մի քանի սենյակով են անցնում, նախ լսողությունը ստուգելու համար, հետո համապատասխան սարքերն ընտրելու, դրանք հարմարեցնելու, հաջորդ կետում նրանց ներկայացնում են նոր գործիքներն օգտագործելու մանրամասները, նշում, որ եթե դրանց հետ կապված ինչ-որ հարցեր ծագեն, անպայման դիմեն ծրագրի մասնագետներին Արաբկիր բժշկական համալիրում։ Քանի գնալը արդեն ավելի լավ կկողմնորոշվեք է դրան։ Իսկ նենց նորմալ եք չէ հասկանում, ես շատ կամացեմ հիմա խոսում շատ, համարը շշուկի մակարդակի չէ։ Ծրագրի մեկնարկի օրը այստեղ էին նաև Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Տաթևիկ Ստեփանյանը և Արաբկիր բժշկական համալիրի գիտական ղեկավար Արա Բաբլոյանը։ Տիկին Ստեփանյանը հավաստիացրեց, որ որպես պատասխանատու գերատեսչություն հաշվի են առնելու տրվող սարքերի տեխնիկական նկարագրերի մանրամասները, ընդգրկելով դրանք նախարարությունից հատկացվող աջակցող միջոցների ցանկերում։ Կարծում եմ, որ մենք այս տեմպերով ու այսպես շարունակելու ենք նաև գործակցել, տրամադրել ենք հաշմանդամություն ունեցող անձանց տվյալներ իրենց համաձայնության բնականաբար, ովքեր որ տվյալ պարագայում ունեն լսողության, այդ թվում նաև լսողության խանգարումներ ու բարեգործական հիմնադրամի միջոցով իրենց տրամադրվելու են բավականին լավ, կարող եմ ասել նաև աջակցող միջոցների ցանկում առաջատար արտադրողների կողմից տրամադրված միջոցներ, որոնք փոխարինման ենթակա կլինեն 5 տարի հետո, ու մենք բոլոր տեխնիկական առաջադրանքներ ու տեխնիկական նկարագրերը իրենց կներգրավենք հետագայում նաև մեր աջակցող միջոցների տրամադրման սարքերում։ Իսկ առաջին արձագանքներն արդեն կան։ Միքայելի նման ամենանուրբ ձայներն անգամ կրկին լսելու հնարավորություն ունեն նաև մյուսները։ Հա ինչ տարբերությունը որ չզգա չի կարողանա ձեր խոսալ։ Դե ուրախանում ես անկախ քեզից արդեն լսում ես։ Խոսքի չես մոտիկանում, խոսքի հեն չես ասում, արդեն նորմալ կարող ես մարդու հետ շփվես, դիմացին հետ շփվես։ Այսինքն դա շատ կարևոր է։ Հա, իհարկե կարևոր է։ Ծրագիրը շարունակական է։ Հայաստան լսողական աջակցություն նախաձեռնության անդամները պատրաստակամություն են հայտնել օգտակար լինել պատերազմի ավելի մեծ թվով մասնակիցների, հույսով, որ այս կերպ կկարողանան նպաստել տղաների կյանքի որակի բարելավմանը և առաջընթացին։